Ընտանիքը հակադրել պետությանը, դա մեզահատուկ, թե մենք դրա մեջ ուղղակի պահկվում ենք, թաքնվում ենք։ Մենք պահկվում ենք ավելի շուտ դրա մեջ, օտար պետությունների կազմում ապրելով, դիմադրելով այդ պետությունների շահերը առաջ տանելուն, նույնիսկ երբ որ ընտանիքի շահերին չէր կպնում։ Մենք շատ հաճախ ենք ասում։ Գուցե պետությունը նաև պիտի պարտավորություն վերցնի ընտանիքի հանդեպ, դրանով մարդուն ավելի հանգիստ թողնի իրավորոշումների կայացման։